Բարև ձեզ, սիրելի ուսանողներ եւ աշակերտներ։ Ես Ավետի Գրիգորյանն եմ, Բազմունք տիեզերական հետազոտությունների լաբորատորիայի համահիմնադիր եւ տնօրեն։ Եվ այսօր հանդիպելով այստեղ Տիգրան Ձիթողցյանի արվեստանոցում շոշափելու ենք արբանյակաշինության թեման։ Ինչու՞, որովհետեւ ինքներդ եք տեսնում, որ վերջին ժամանակները Հայաստանը փորձում է արդեն քայլեր կատարել տիեզերական գործունեության ուղղությամբ, տիեզերական տեխնոլոգիաներ զարգացնելու, երկրում այդ ուղղությամբ կարողություններ զարգացնելու ուղղությամբ։ Այնպես չի, որ մեր երկիրը նոր է առնչվում այդ ոլորտի հետ։ ԽՍՀՄ տարիներին մենք ունեցել ենք կազմակերպություններ, աստրոընկերությունը, գրանիտ հատուկ կոնստրուկտորական լաբորատորիան, որը կոնստրուկտորական բյուրոն, որը Գրիգոր Գուրզացյանի, ակադեմիկոս Գրիգոր Գուրզացյանի ղեկավարությամբ ժամանակին ստեղծեց խորհրդային միության առաջին արտամտնորդային աստղադիտակները, որոնցով պետք է տիեզերական նկարներ, աստղագիտական նկարներ արվեին հետազոտությունների համար, հատկապես ուլտրամանրաշագույն տիրույթում։ Եվ դրանք իհարկե բան չէին, ամբողջական արբանյակ չէին, բայց բավական լուրջ սարքեր էին և մրցունակ էին ամերիկյան համանման սարքերի հետ, ու պատկերացրեք, որ բավական շարք կա այդպիսի սարքերի, Օրիոն 1 աստղադիտակը, որը արձակվեց Սալյուտ ուղեծակայանի մեջ տեղադրված և փորձարկվեց, հետո Օրիոն 2-ը, արդեն Սոյուզ տիեզերանավում տեղադրված, հետո հատուկ հետևող հարթակ աստղադիտակի, որով կարողանում էին պատկերը տեսադաշտում անշարժ պահել, դա էլ դրվեց Ղրիմի ստեղծած աստրոն արբանյակի տիեզերական դիտակի մեջ, և վերջապես Գլազար 1 և Գլազար 2 դիտակները, որոնք որ աշխատացնում էին ուղեցրում Միրկայանի անձնակազմը, այնտեղ էր տեղադրված, այսպիսի լուրջ ճանապարհ անցան, բայց ցավոք սրտի ԽՍՀՄ-ի փլուզումից հետո, ֆինանսավորման դադարեցումից հետո այդ ներուժը աստիճանաբար կորցվեց։ Եվ հիմա վերջին տարիներին մենք տեսնում ենք նորից վերադարձ այս ոլորտ, ստեղծվեցին Հայաստանում ասպարեզ եկան կազմակերպություններ, որոնք որ հավակնություն ունեն վարելու զարգացնելու տիեզերական տեխնոլոգիաներ և դրանց հետ կապված կրթական ծրագրեր իրականացնել, որտև եթե կրթությունը չզարգացվի, այդ ամեն ինչը հիմքից զրկված կլինի։ Անցյալ տարի Ինժեներական քաղաքում սկիզբ առավ մագիստրո կրթական ծրագիր, Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի նախաձեռնությամբ, և սկսեցին արդեն մագիստրատուրայի մակարդակով ուսանողներ սովորել տիեզերական սարքաշինություն թեմայով։ Իսկ անցյալ տարի, 23 թվականի դեկտեմբերի 1-ին, ինչպես գիտեք, Հայաստանի առաջին հայրենական արաբանյակը, Հայասատ 1-ը, որ ստեղծել էին Բազմունք տիեզերական հետազոտությունների լաբորատորիան և գիտական նորարարության և կրթության կենտրոնը, երկուսն էլ հիմնադրամներ, դրանք իրենց համատեղ ջանքերով ստեղծեցին և արձակվեց այդ առաջին փոքրագույն, պարզագույն արբանյակը, բայց այստեղ Հայաստանում ստեղծված։ Իսկ դրանից առաջ գիտեք, որ ամրսատ 1 ներարձակվել, որը ստեղծել էր իսպանական Սատլանտիս ընկերությունը երկրի հերազանման նպատակներով։ Ահա այս բոլոր դրական տեղաշարժերը դրդում են մեզ, որ ավելի լուրջ հիմնարար մոտեցում լինի այս ոլորտին և ամեն կերպ աջակցություն լինի, նպաստենք հնարավոր բոլոր ձևերով, այդ թվում նաև այսպիսի հանդիպումով։ Ինչ է ընդհանրապես արբանյակ ասվածը։ Դա մի մարմին է, որը պտտվում է երկնային մարմնի շուրջը նրա ձգողության շնորհիվ, օրինակ լուսինը պտտվում է երկրի շուրջը, եթե այդ ձգողությունը չլիներ, լուսինը իներցիայով ուղիղ գծով պիտի հեռանար երկրից անվերադարձ։
բայց ձգողությունը ստիպում է անդհատ ուղղությունը փոխել եւ դա նշանակում է, որ պահում է այդ մարմնին իր շուրջը։ Բայց դա բնական արբանյակ է։ Մինչդեռ Նյուտոնը 18-րդ դարում արդեն իսկ կանխատեսել էր, որ հասկանալով ուղեծրային շարժման մեխանիզմը, կանխատեսել էր, որ կարող է լինել նաև արհեստական արբանյակ, այսինքն մարդու կողմից ստեղծված մի բան, որը պատտվում է այդ երկնային մարմնի շուրջը եւ կատարում է ինչ-որ գործառույթներ, հետազոտական, կիրառական եւ այլն։ Այսա արդեն կարելի ասել գաղափարի ծնունդն էր։ Առաջին երկրի արհեստական արբանյակը արձակվել է 1957 թվականին, հոկտեմբերի 4-ին, ԽՍՀՄ-ի կողմից, և տեսեք, պաստորեն արդեն 67 տարի է, ինչ մարդկությունը թևակոխել է տիեզերական դարաշրջան, և անշեղորեն աճեցնում է, մեծացնում է իր գործունեությունը տիեզերքում։ Այդ ժամանակվանից ի վեր արբանյակները ձեռք են բերել շատ բազում մասնագիտություններ, այսինքն գործառույթներ, որոնք կարող են հետազոտական, գիտական, կիրառական նշանակություններ ունենալ մեզ համար, մեր երկրային գործունեության համար։ Օրինակ, կարող է լինել երկրաչափագրական արբանյակ, այսինքն արբանյակ, որը չափում է երկիրը, նրա ձևը, նրա վրա տարբեր կետերի միջև եղած հեռավորությունները, կա արբանյակ, որ նավավարական խնդիրներ է լուծում, այսինքն երկրի վրա մարդկանց համար, ասենք փոխադրամիջոցների համար ապահովում է նրանց տեղորոշումը։ Տաքսիում գնում եք եւ գիտեք, որ որտեղ եք, ուր եք գնում, այսինքն դառնում է ձեր ուղեկիցը եւ օգնում գնալ, հասնել ձեր նպատակին։ Կարող է լինել ռազմական նպատակներով գործող ինչ-որ արբանյակ, կարող են լինել նաև տեխնիկական, տեխնոլոգիական արբանյակներ, որոնք կատարում են տիեզերքում ինչ-որ նոր տեխնիկական, տեխնոլոգիական փորձարկումներ, ստուգել այդ տեխնոլոգիան աշխատում է, ստացվում է տիեզերքում, թե ոչ։ Կարող է դա լինել մեծ արևային վահանակների բացել, կամ անտենաների բացել, կամ ինչ-որ նյութերի ստացում, մաքուր, համասեռ համաձուլվածքների, բյուրեղների, կիսահաղորդիչների, դեղանյութերի, նույնիսկ անկշրության պայմաններում դուք կարող եք այնպիսի նոր հատկություններով նյութեր ստանալ, ինչը երկրի պայմաններում հնարավոր չի, և նաև կարող է փորձարկվել մետաղների զոդում, ձուլում և այլն։ Այ ամենատարբեր տեխնիկական խնդիրներ կարող են լուծվել տեզերքում և դա դարձնել արդեն մշակված տեխնոլոգիա այդ ոլորտում կիրառելու համար։ Կարող են լինել նաև գիտական, զուտ գիտական արբանյակներ։ Օրինակ, արբանյակը թռնում է, պտտվում է երկրի շուրջը, հատուկ արբանյակ, և այնքան ճշգրիտ է չափում նրա շարժումները, որ դուք կարող եք այդ փոփոխություններից շարժման, որ դուք տեսնում եք ուղեծրում, ստուգել, օրինակի համար, Էյնշտեյնի հարաբերականության տեսության հիման վրա կատարված կանխատեսումները։ Կարող են լինել տիեզերական դիտակներ, ինչպես ասեցի, տիեզերքի ուսումնասիրելու, հիմնականում այն տիրույթներում, որ մթնոլորտը թույլ չի տալիս, խանգարում է, որպեսզի հասնեն այդ ճառագայթները մեզ, ասենք Հաբլ դիտակը ձեզ բոլորիդ հայտնի է, Space Web-ը, որ հիմա արդեն ինֆրակարմիր տիրույթում է աշխատում, շատ լիքը տարբեր տեսակի տիեզերական աստվածատակներ են մինչև հիմա կիրառվել և էլի կկիրառվեն։ Արբանյակներ, որոնք ուսումնասիրում են երկիրը տիեզերքից, որպես մոլորակ, օրինակ երկրաֆիզիկական արբանյակ, որը ուսումնասիրում է տեկտոնական սալերի շարժերը, ասենք գրավիտացիոն դաշտի բաշխումը, որտեղ է ուժեղ, որտեղ է թույլ, կամ կարող է ուսումնասիրի հրաբուխները, օզոնային խորոչի դինամիկան ինչ է տեղի ունենում, ուսումնասիրել երկրի մագսական դաշտի հետ կատարվող պրոցեսները, այս ամենը կկոչվեն երկրաֆիզիկական արբանյակներ։ Լինում են օթերթաբանական արբանյակներ, մենք սովոր ենք լսել եղանակի տեսություն, և այդ ամբողջը այդ եղանակային արբանյակների
շնորհիվ է ստացվում ինֆորմացիան։ Եվ վերջապես շատ լայն կիրառում ունեցող արբանյակներ, որոնք նախատեսված են երկրի հերազնման համար, այսինքն տիեզերքից նկարահանվում է երկիրը, տարբեր տեղանքներ, տարբեր նպատակներով։ Արբանյակները լինում են, տարբերում են նաև ըստ իրենց ուղեծրերի։ Ամեն մի արբանյակ, նայած թե ինչ խնդիր է դրված նրանց վրա, ըստ դրա որոշվում է, թե որն է ամենանպատակահարմար ուղեծիրը։ Ըստ բարձրության արբանյակները լինում են 5 տեսակի, ամենացածր ուղեծրերը 400 կիլոմետրից ցածր, դա կոչվում է շատ ցածր ուղեծրեր։ Կան ցածր ուղեծրեր, որոնք 400-ից մինչև 2000 կիլոմետր բարձրությունների վրա են գործում, սրանք հիմնականում երկրի հերազնման, կապի ու թերթաբանական այսպես խնդիրների համար են։ Կան նաև միջին բարձրության, ասենք 2000-ից մինչև 36000 կիլոմետր, այստեղ կարող են լինել արբանյակներ, որոնք նաև նավավարական խնդիրներ են լուծում։ Միջին բարձրության արբանյակները օգտագործվում են նաև ութերթաբանական նպատակներով, որովհետև եթե դու բավական տասնյակ հազար կիլոմետրեր հեռանում ես, դու կարողանում ես հեռվից նայել երկրի վրա ամբողջական գրեթե, կամ էլ կապ հաստատել հեռավոր տարբեր կետերի միջև, վերգետնյա կետերի միջև։ Եվ երջապես, ուրեմն, երկրակայուն ուղեծրերը 36000 կիլոմետրի վրա, որովհետև արբանյակը այդ ժամանակ պտտվում է նույն ժամանակում, 24 ժամում, ինչ որ երկիր իր առանցքի շուրջը, եւ երկրային դիտողի տեսանկյունից նա գտնվում է ինչ որ կետի վրա կախված, մեր անտենաները կարող են առանց պտտվելու ուղված լինել այդ արբանյակին, եւ հեռահաղորդակցություն կազմակերպվի, հեռուստակամուրջներ, հեռուստատեսային հաղորդումների հեռարձակում տարբեր հեռահար տեղանքների միջև երկրագնդի վրա։ Եվ երջապես ամենաբարձր ուղեծրերը 36000 կիլոմետրից բարձր, ելի կարելի ասել երկրաֆիզիկական հիմնականում արբանյակներ, որոնք փաստորեն ուսումնասիրում են արդեն երկրի մաքսական դաշտը, նրա ռադիացիոն գոտիները, այդտեղ ընթացող դինամիկ պրոցեսները, մաքսական փոթորիկներ, բևեռափայլեր եւ այլ ամենատարբեր խնդիրներ, ընդհանուր մինչեւ արեգակնային քամու ազդեցությունը երկրի մաքսական դաշտի վրա եւ այլն։ Այս ամեն ինչը տեսնում եք, որ դասավորվեց ըստ կիրառությունների տարբեր ուղեծրերում։ Տարբերում են նաև արբանյակները ըստ իրենց չափերի, ասենք կան փոքր արբանյակներ, որոնք սովորաբար ցածր ուղեծրերում են լինում, տարբեր թեթև խնդիրներ են լուծում, եւ այդ փոքր արբանյակները ժամանակի ընթացքում դառան բավական կարելի ասել մոդայիկ, որովհետեւ պարզեցին, որ այն մեծ արբանյակները այդքան արդարացված չեն, էլի փոքր խնդիրներ լուծելու համար, կարելի է արագ անթատ նոր տեսակի արբանյակներ արտադրել, թրցնել ու այդ մանր խնդիրները փոքր արբանյակների միջոցով լուծել։ Եվ այդ տեսակետից դա դարավ շատ արագ զարգացող սեկտոր տիեզերական շուկայում։ Դրանք էլ բաժանվում են իրենց ենթադասերին ոնց որ, կան այսպես կոչված միկրոարբանյակներ 10-ից մինչև 100 կիլոգրամ քաշով, հետո նանոարբանյակներ 1-ից մինչև 10 կիլոգրամ քաշով, եւ դրանք ներառում են հենց այն քյուբսատ ձևաչափի արբանյակները, որոնք ի սկզբանե որպես կրթական ձևաչափ ստեղծվեցին, բայց հետո նաեւ լայնորեն կիրառվեցին լուրջ առաքելություններում։ Դրանցից ավելի փոքր նանոարբանյակներից պիկոարբանյակներ, արդեն ուրեմն 0.1 կիլոգրամից մինչև 1 կիլոգրամ քաշերով, եւ ավելի փոքր ֆեմտո արբանյակներ 100 գրամից ավելի ցածր։ Նույնիսկ այդպիսի արբանյակներ ուղարկում են եւ դրանք ինչ որ ֆունկցիաներ կատարում են։ Կարող եք նաեւ դուք էլ ձեր հարցերը տալ, ինչի մասին որ պատմեցի, ավելի խորը ներկայացնեմ։ Խնդրեմ։ Արբանյակի մշակման բուն պրոցեսը ինչպես է իրականանում։ Այո, կա այդպիսի պրոցես, լավ մշակված տարբեր երկրներում։ Նախ պետք է հասկանանք, թե եթե ինչ-որ արբանյակ ենք ուզում ստեղծենք, պետք է հասկանանք նրա կոնցեպտը։ Ինչ ենք ուզում անել, ինչ խնդիրներ է լուծելու այդ արբանյակը, ինչ ենք ուզում դրանով անել։ Դրանից բխելու է, թե
ինչ ֆունկցիոնալություն պետք է ունենա, ինչ գործառույթներ նա պետք է կարողանա անել։ Դրանից բխում է, թե ինչ սարքեր պետք է ունենա, ենթահամակարգեր, ինչ չափող սարքեր, տվիչներ եւ այլն։ Եվ դրանից էլ բխում է արդեն այդ ամբողջ հանրագումարը պարզելուց հետո, թե դա ինչ չափի արբանյակ կլինի, հետո նաև թե ինչպեսին կլինի ամենանպատակահարմար օպտիմալ համատեղում այդ համակարգերի, որտեղ դրանք իրար հետ պետք է համագործակցեն, կարող են իրար վրա ազդել, մեկին պետք է որ սառը լինի, մյուսին պետք է որ տաքը լինի, մեկը չգերտականա, մյուսը կարողանա սառի եւ այլն, մեկը մյուսի վրա ինչ որ էլեկտրամագնիսական ալիքներով չազդեն, այս ամբողջը պետք է ուրեմն ճիշտ համատեղում մտածել, որ մասը որի տակ, որի կողքին, լարերը որտեղից որտեղ պիտի անցնեն, եւ այս ամեն ինչը անելուց հետո մենք արդեն կարծես թե նախնական ունենք մշակված արբանյակը, այսինքն արբանյակի ընդհանուր պատկերացումը, ինչ ենք ուզում ստեղծենք եւ նա ինչ է անելու, արդեն պատկերացնում ենք։ Իհարկե, ստեղ ամենալուրջ տեղն է հաշվի առնելու տեզերական թրիչքի առանձնատկությունները։ Այն սարքերը, որ երկրի վրա բարեհաջող կաշխատեն, ստեղ տեզերքում արդեն խնդիրներ կառաջանան։ Օրինակ վակուումը։ Վակուումը թվում է, թե ինչ պիտի լինի, բայց հենց տեզերակնացության ամենասկզբնական փուլերում սարքեր կային, որ չէին աշխատում վակուումի պայմաններում, պարզապես փչանում էին։ Ջերմաստիճանները, ջերմաստիճանը կարող է լինել, ասենք, արևի տակ +100 եւ ավելին աստիճան Ցելսիուս, եւ ստվերում նույն արբանյակի -100 եւ ավելի ցածր Ցելսիուս, եւ պետք է դիմանա սարքը, պետք է նաեւ հաշվի առնել, որ մասնիկներ են գալիս, միկրո մետեորիտային մասնիկներ մեծ արագություններով գալիս, կպնում են, կարող են վնասել արբանյակին, նուրբ մասերը պետք է կրկնօրինակել, մի քանի հատ դնել, որ եթե մեկը փչացավ, մյուսը աշխատի, կամ էլ պաշտպանված լինի ինչ-որ ձևով այդ մասը, եւ նաեւ ազդեցությունը տիեզերքի դրսեւորվում է ռադիացիոն ֆոնի պատճառով, այսինքն տիեզերքից գալիս են մեծ արագություններով էներգիա ունեցող էլեմենտար մասնիկներ, մեծ էներգիա ունեցող էլեկտրամագնիսական ալիքներ, ռենտգենյան, գամմա ճառագայթներ եւ այլն, դրանք կարող են իոնացնել էլեկտրոնային սարքավորման ինչ որ մասը, դարձնել նրանց հաղորդիչ, կարճ միացումներ առաջացնել եւ այլն, եւ խափանել, խաթարել ամբողջ համակարգի աշխատանքը։ Դրա համար այս բոլորը պետք է հաշվի առնել, երբեմն նույնիսկ հատուկ կիսաղորչային ոչ կենցաղում օգտագործվող հատուկ հիմքերի վրա ստեղծված այդպիսի էլեկտրոնային սարքավորումներ են ստեղծվում, որպեսզի նրանք ավելի դիմակայուն լինեն տիեզերական ճառագայթմանը, դրանք ավելի թանկ են, բայց ավելի ապահով։ Ահա այդ մշակման ամբողջ փուլը այսպիսի հետարքիր ստեղծագործական process է, եւ նաեւ մի կարեւոր բան, որ հիմիկվա համակարգային տեխնոլոգիան է, համակարգչային տեխնոլոգիաները թույլ են տալիս մոդելավորել process-ը, այսինքն դուք ստեղծում եք համակարգչի մեջ ծրագիր, որը մոդելավորում է տեզերքի պայմանները մի կողմից, մյուս կողմից դուք նրան մեջ կարող եք դնել արբանյակի վիրտուալ մոդելը, եւ այդ վիրտուալ պայմաններում վիրտուալ մոդելի վարքագիծը փորձարկել, մոդելավորել, տեսնել ինչպես է իրեն պահում, այդքան տարբեր գործոններ իրար հետ համագործակցելով, իրար հետ փոխկապակցված, ինչի կարող է հանգեցնել, այսինքն գտնեք այդ թույլ կողմերը եւ նախապես հաշվի առնեք, որպեսզի հետո անակնկալի չգանք, դե ձեր կուղարկելուց հետո ինչ որ բան խափանվի։ Այսա եղավ մշակման process-ը իր ամբողջ կողմերով։ Խնդրեմ, դավայս։ Ինչպես է ստեղծվում արբանյակները, ինչպիսի տեստավորումներ են անցնում, եւ եթե մշակման կեսից ինչ որ բնութագրական սխալ գտնվի, ինչ կարող ենք անել։ Ահա, շատ լավ։ Ուրեմն տեսեք, իրոք մշակումից հետո բնականաբար գալիս է ստեղծման փուլը։ Պետք է սարքենք, այն ինչ որ մտածել ենք։ Սարքելու համար պետք է նախ տարբեր տեղերից, տարբեր վաճառողներ կան աշխարհում, գնենք այդ հիմնական մասերը, արբանյակային մասերը, որոնք են էլեկտրասնուցում,
ռադիոկապ, ռադիոկապի համակարգ եւ բորդ համակարգիչ, այդ հիմնական մասերը։ Ռադիոյի մասերը ունենալը, ասենք ուզում եք ռադիո հավաքեք, դա դեռ արբանյակ չի, դուք պետք է կարողանաք այդքան գիտելիք հմտություն ունենաք, շունչ տաք այդ արբանյակին, հավաքեք, կպցնեք իրար եւ աշխատացնեք, տեստավորեք։ Այս ստեղծման պրոցեսը այստեղ է, երբ որ դուք այդ մոդուլները իրար կպցնում եք, ինտեգրում եք դրա հետ նաև ձեր մտածած եւ ստեղծած օգտակար բեռը փորձարկման ենթակա տիեզերքի պայմաններում, այդ օգտակար բեռն էլ եւ այդ համակարգը արդեն իրար հետ ինտեգրված ստուգում եք, տեղադրում եք նրա ծրագրային ապահովումը, ստուգում եք կոնֆիգուրացիոն պարամետրերը, դնում եք այնպես ինչպես ձեզ է պետք եւ տեստում եք ինչպես է աշխատում, ինչպես է ընթանում անտենաների բացման ամբողջ գործառույթների շղթան, ինչպես է, ասենք, կապը ստացվում երկկողմանի վերգետնյա կայանքի հետ, այս բոլորը անպայման ստուգվում են, ինչու, որովհետև ինքը արբանյակը ի տարբերություն սովորական երկրային սարքերի գտնվում է ուղեծրում, եթե մի բան խաթարվեց, մի փոքր բանից կարող է ամբողջ համակարգը, ամբողջ գործառույթների շղթան խափանվել, եւ դա նշանակում է, որ այլևս ոչինչ չի կարող անել, ոչ մեկի չի կարող գնալ ուղարկել այնտեղ, որ ինքը նորոգի, ուրեմն ձեր ձեռքի տակ չի, պետք է ամեն ինչ նախապես լավ ստուգված լինի, եթե այստեղ ասում ենք 10 անգամ չափի նոր կտրի, ապա արբանյակների դեպքում պետք է ասենք 100 անգամ չափի նոր կտրի, իսկ պատրաստման պրոցեսը ինքը արվում է հատուկ մաքուր սենյակում, որտեղ փոշու հատիկների կոնցենտրացիան իջեցվում է 100 անգամ, քան այստեղ սովորական սենյակային պայմաններում է լինում, որպեսզի այդ փոշի հատիկը այնտեղ օպտիկային չխանգարի, չիոնանա, էլեկտրոնային սարքերին չխաթարի եւ այլն։ Այսա շատ կարեւոր է, դրա համար հատուկ համազգեստներով այդ փոշազրկված միջավայրում աշխատում են եւ ստեղծում տիեզերք ուղարկվելիք արբանյակները։ Ահա, խնդրեմ։ Ներկայիս պահին Հայաստանը ի վիճակի չի իր սեփական ուժերով արբանյակ ուղարկել ուղեծիր եւ մոտակա ապագայում երևի թե էլի չի կարող ուղարկել։ Այ ինչ քայլեր կարելի է ձեռնարկել այս խնդրի լուծման համար։ Անշուշտ լավ կլինի, որ մենք էլ կարողանանք եւ արժի այդ ուղությամբ աշխատել, բայց դա չի նշանակում, որ պետք է սպասենք։ Այնքան երկրներ կան, որ չունեն այդ հնարավորությունը, եւ միևնույնն է, վարում են տիեզերական գործունեություն, ստեղծում են իրենց արբանյակները, եւ այստեղ ասպարեզ են գալիս այդպիսի միջնորդ ընկերություններ, որոնք միջնորդ են հանդիսանում արցակող կողմի, ճիշտ արբանյակը ստեղծող կողմի եւ արցակող կողմի միջև։ Օրինակ Բազումքի դեպքում, Բազումքի եւ SpaceX-ի միջև միջնորդ հանդիսացավ նիդերլանդական ընկերություն, որի միջոցով այդ համաձայնությունները ձեռք բերվեցին, մենք ուղարկեցինք իրենց արբանյակը, որպես իրենք այնտեղ փորձարկեն վիբրացիոն փորձարկումներ եւ ֆունկցիոնալ, եւ որից հետո արդեն թույլտվությունը ձեռք բերվեց ուղարկել ԱՄՆ այնտեղից Falcon 9 հրթիռով արձակելու։ Այս ձևով այդ հարցը լուծվում է։ Ուրիշ հարցեր։ Խնդրեմ։ Արբանյակ ուղարկելն ինքնանպատակ չէ։ Դուք նշեցիք, որ այն պետք է ունենա հստակ նախատնշված թռիչքի ծրագիր եւ ծառայի որոշակի նպատակներին։ Այդ փուլում ինչ աշխատանքներ են իրականացվում ծրագիրն իրականացնող թիմի կողմից եւ ինչպես։ Ահա, դա արդեն փաստորեն ձեր հարցը վերաբերվում է արդեն արձակված արբանյակի գործարկման, սպասարկման պրոցեսներին։ Դա էլ մի առանձին փուլ է, իր սպասարկող անձնակազմով, համապատասխան սարքավորումով, կապի վերգետնյա կայանքի ներգրավմամբ եւ հետեւում են հատուկ ծրագրերով, գիտեն որ պահին արբանյակը կծակի, ինչքան ժամ է կտևի նրա անցումը այդ անտենայի վերևով եւ ինչքան ժամանակ ունեն, ինչ տվյալներ ստանալու, հրանգներ ուղարկելու, այս բոլորը արվում է հատուկ անձնակազմի կողմից, որոնք ամեն մեկը իր ֆունկցիան գիտի, ինչ տվյալների է հետևում, ինչ առողջական վիճակում է գտնվում արբանյակը, այդ գործառույթների մասը էլի մասերից է բաղկացած, ասենք սկզբից
ինիցիալիզացիա, որ անտենաները բացի արտնանա արբանյակը ուղեցիչ դուրս գալուց հետո, տանող հրթիռից անջատվելուց հետո ինքը արտնանա, անտենաները բացի կապի դուրս գա, այսինքն սկսի առաքել իր ազդանշանները, եւ հետո երբ որ տեսնում ենք, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է, սկսում է հաջորդ պարբերական գործառույթների նորմալ փուլը, այդտեղ է որ թրիչկի ծրագիրն է կատարվում, և կարող են լինել խնդրահարույց իրավիճակներ այդ դեպքում, այսպես կոչված safe mode-ի մեջ է մտնում, ինչպես կոմպյուտերը, անվտանգային ռեժիմ, որ ինչ-որ հարցեր լուծվեն կամ հրահանգով կամ ավտոմատ ձևով և նորից դրանից դուրս գալը, և վերջապես ամենավերջում իհարկե երբ որ ինքն իր առաքելությունը կատարեց, ծրագիրը ավարտվեց, արբանյակը պետք է ավարտել աշխատանքը նրա հետ, եթե հնարավոր է անջատել նրա ազդանշանների առաքումը, որ չխանգարի այլ արբանյակների, եթե հնարավոր է ուղեծրից քցել, որպեսզի որպես աղբ չմնա, չխանգարի եւ այլն։ Այս սրանք այդ գործառույթներն են, որ արձակումից հետո են տեղի ունենում։ Խնդրեմ։ Հայաստանն ինչ նպատակներ է դնում իր առաջ տեզերական գործունեության ոլորտում, ինչի կարող է հավակնել, ինչ անելիքներ եւ հեռանկարներ կան։ Հայաստանը իհարկե իր առանձնատկություններն ունի, մենք ունենք իրողություններ եւ տնտեսական եւ աշխարհակահական, որոնք պետք է հաշվի առնել, եւ այդ նպատակներին ուղղվի Հայաստանի տեղական գործունեությունը, բայց կարեւորն այն է, որ առաջին ոնց ասած հիմնական նպատակը, որ մենք մեր սեփական կարողությունները զարգացնենք, այսինքն լինենք անկախ, որպեսզի այնպես չլինի, եթե մենք ուզում ենք մեր այս տեսակ արբանյակ ունենանք, իսկ մի ուրիշ երկիր քաղաքական նպատակներով մեզ դա թույլ չտա, մենք կարողանանք մեր սեփական արբանյակային մոդուլները ստեղծել, արձակել տեզեր, փորձել, համոզվել, որ լավ աշխատեց, հետո դրանցով հավաքել արդեն լրիվ ամբողջական հայկական պլատֆորմ արբանյակային, հետո նաև դրանք արձակել եւ դրանց մեջ դնել մեր ուզած հետարքրություն ներկայացնող օգտակար բեռերը, երկրի հերազննում կատարող կամ այլ ֆունկցիաներ կատարող սարքավորումով։ Առաջին գլխավոր նպատակը դա է։ Իհարկե, սրա այս ուղղությամբ պետք է աշխատել, երկրորդը պետք է աշխատել այնպես անել, որ մենք կարողանանք աշխարհին տալ նորարարական լուծումներ, հատկապես փոքր արբանյակաշինության մեջ դա մեծ դաշտ կա դրա համար, նորարարական տեխնոլոգիական լուծումներ եւ դրա միջոցով մտնել համաշխարհային լայն համագործակցության մեջ, ասել այ դուք այսինչ բանը անում եք, շատ կարեւոր է, աժմիական խնդիր է, բայց մենք կարող ենք այդ բանը ավելի լավ անել, ավելի հեշտ, ավելի էժան, ավելի հուսալի, այն նման խնդիրներ լուծել, եւ այդ ձևով Հայաստանը կարողանա իր տեղը գտնել։ Պետք է Հայաստանում ստեղծվեն համապատասխան ենթակառուցվածքներ, վակուումային ջերմային խցիկներ, մաքուր սենյակներ, վիբրացիոն ստենդներ, ստեղծվեն կրթական ծրագրեր եւ բաներ, կրթական կենտրոններ, կրթական շղթան պետք է գնա դպրոցից, ավագ դպրոցից մինչեւ ասենք բակալավրիատ, մագիստրատուրա, ասպիրանտուրա, որպեսզի համապատասխան մասնագետները աճեն եւ մտնեն այդ ոլորտ իրենց գիտելիքները ներդնելու։ Այ Հայաստանի առաջնորդությունները այսպիսին են ուղված դեպի մեր երկրի անկախ տիեզերական կարողությունների ստեղծումը։ Ուրիշ հարցեր, խնդրեմ։ Այո, լսում եմ։ Արբանյակաշինության ոլորտում որ հիմնախնդիրներն են, որ հենց հետաքրքրում են ձեզ որպես մասնագետի։ Այդ թերևս ասեցի, ամենահետարքիրը ստեղծագործելու ամենամեծ դաշտը հենց այդ տեխնոլոգիական փորձարկումներն են, հա։ Ասենք աշխարհին պետք է աղբից ազատվել տիեզերքում ահագին արբանյակներ, մեռած կուտակվել եւ դրանք վտանգ են ներկայացնում այլ արբանյակների համար։ Ինչպես անենք, որ եղածը բռնենք, գցենք երկիր, մթնորտում արվի, վերանա, մաքրվի ուղեծերը, կամ այնպես անենք, որ կանխենք այդ կուտակի կուտակումը, այսինքն հեշտ համակարգով թեթև էժան կարողանանք արբանյակին քցել ուղեծրից, ինքը ընկնի արվի, այսինքն նախատեսված է, ի սկզբանե արցակելուց ինքը ունենա ուղեծրից քցելու համակարգ, ինչպես ասենք Մարսի վրա քամուց էներգիա ստանալ, Հայաստան կարող է ինչ-որ գաղափարներ առաջարկներ ունենա եւ դրա շնորհիվ համագործակցություն անի,
Այ այստեղը որ մենք պետքա մեր ստեղծագործ միտքը ներդնենք եւ դա առավել հետաքրքիր է, ել չեմ ասում որ դա կարելի համադրել նաեւ երկրի առկա կենսական խնդիրների հետ եւ ունենալ եւ հետաքրքիր թեմաներ եւ արդյունք, որը անհրաժեշտ է երկրին ռազմավարական տեսանկյուններից ելնելով։ Խնդրեմ։ Ինչ խորհուրդ կտաք այն երիտասարդներին, ովքեր արդեն մտածում են ընտրել այս մասնագիտությունը, թե ոչ, եւ նրանց, ովքեր արդեն ընտրել են այս մասնագիտությունը եւ ցանկանում են հաջողության հասնել։ Ամենակարևոր մեր ռեսուրսը, հատկապես Հայաստանի, դա բանն է, մարդկային ռեսուրսն է, այսինքն այս ստեղծագործ միտքը, որ մենք կարող ենք դրսևորել, եւ ստեղ շատ կարևոր է հիմքերից շատ լավ սովորել, յուրացնել այդ իզրական ոլորտի հետ առնչվող բոլոր բնագավառները, բնագիտական առարկաներից սկսած մինչև նեղ ինժեներական, տեխնիկական, գիտական եւ այլն ոլորտները։ Հիմնարար, ոչ թե մակերեսորեն, որ այս ինչ բանը գիտեմ, ինչպես է եւ վերջ, այլ խորքից բոլոր խորքային պատճառները հասկանալով, որովհետեւ հակառակ դեպքում դու կդառնաք շատ մի նեղ տիրույթում արեստավորի պես մի մարդ, որը միայն այդ տիրույթում գիտի ինչ ինչպես անել եւ մնացածի հետ կապը այդ տիրույթի չգիտի։ Իսկ ստեղ արբանյակաշինության մեջ ամեն ինչ այնքան փոխ կապակցված է, որտեղ որ դուք պետք է բժշկի պես, անկախ նրանից թե որ օրգանի մասն է խոսքը, ամբողջ օրգանիզմը պետք է լավ պատկերացնեք եւ իմանաք եւ կարողանաք ձեր ստեղծագործ միտքը ներդնել, դառնաք պրպտող, նոր խնդիրներ դնող եւ դրանք լուծումներ առաջարկող ստեղծագործ անհատներ։ Այդ նպատակը պիտի դրվի ձեր առաջ եւ եթե դուք դա անեք, հաստատ հաստատակամ լինեք ձեր այդ հետաքրություններին, հավատարիմ մնաք, անպայման կհասնեք մեծ հաջողությունների։ Մենք էլ Փարքաստո, եթե կարողանանք ստեղծել այդ աշխատատեղերը, ուրեմն կհրավիրենք ձեզ, կգաք, կաշխատեք եւ ձեր ներդրումը կունենաք ձեր երկրի բարձր տեխնոլոգիական ոլորտի զարգացման գործում։ Հույսով եմ, որ այսօրվա զրույցը ձեզ հետաքրքիր էր, որ կմնա դա ձեր հիշողության մեջ, գուցե նաեւ ձեզ կողմնորոշում տա այդ ուղությամբ, եւ ուրախ կլինենք, որ մի օր ձեզ տեսնենք արդեն որպես մեր կազմակերպություններում դիմորդ աշխատանքի ընդունվելու, արդեն դուք անցած եք կրթական այդ ամբողջ շղթան, աշխատանքի ընդունվելու եւ ձեր գիտելիքները ներդնելու այս բարձր տեխնոլոգիական ոլորտի զարգացման գործում։ Հաջողություն ձեզ։